Ալածան ինքը որպես այդպիսին օրգանիզմ էր եւ շատ փակ օրգանիզմ եւ այդ օրգանիզմը ինքը հեշտությամբ չէր կարող օտար մարմին ընդունել իր մեջ։ Եւ ցավոք սրտի ինչ-ինչ պատճառներով հիմա չխորանանք, այդ ժամանակ ԱԱԱՑ տնօրենը երջանկահիշատակ Գեորգի Կուտոյանն էր, բայց փաստացի ԱԱԱՑ-ի պատասխանատուներից մեկը, օրինակ, խնամիական կապերի մեջ էր այն ժամանակվա գործող առաջին փոխվարչապետի հետ։ Եվ հետևաբար ես կարծում եմ, որ այդտեղից եկե ամեն ինչ։ Ինչևէ, նորից եմ ասում, այսօր այդ ամեն ինչը քննարկելու ժամանակը չի, այսօր մենք բոլորս մեծ խնդիր ունենք ազատվելու այս չարիքից, եկեք այս չարիքից ազատվենք, հետագայում ես վստահ եմ, որ շատ հետաքրքիր սկանդալներ բացահայտվելու են եւ միայն Փաշինյան Նիկոլը չէ, որ կանգնելու է դատարանի առաջ, վստահ եմ կկանգնեն նաեւ այնպիսի մարդիկ, ովքեր ձեր մտքով չեն էլ անցնում։ Առաջին փոխվարչապետը Կարեն Կարապետյանն էր։ Այո։ Եվ նրա խնամին էլ ԱԱՑ-ի առաջին տեղակալն էր, եւ սա չեմ կարծում պատահականություն էր։